Գյումրեցի ժամկետային զինծառայող Սաշա Մեկինյանն է, ով ապրիլի 5-ին իր հերոս ընկերների հետ տոնում է Թալիշի հետ գրավումը։ 20-ամյա երիտասարդը Թալիշում պատվով կատարեց ռազմական առաջադրանքը ու շարունակեց հանուն հայրենի սահմանների անառիկության։ Մայիսի 6-ին հակառակորդի դիպուկահարը վիրավորեց քաչայորդ ու ոտքը, ավելի կոփելով պայքարի ոգին։ Այժմ Սաշան բուժում է ստանում Ստեփանակերտում։ Սաշայի մայրը Հասմիկը Գյումրու ամենամեծ դպրոցում դասվար է աշխատում, այն դպրոցում, որտեղ ինքը հետո էլ քաջվորդին է կրթություն ստացել։ Մայրական սիրտը ճմլվում է վիրավոր որդու կարոտից, բայց եւ պատասխանատվություն ունի հերոս ազգի, հերոս սերնդի առաջ։ Միջոցառումը նվիրված էր իրենց մանկության մոլորակին, որ իրենք պիտի նոր աշխարհ մուտք գործեն։ Մեծերի կյանք մտնելու ճանապարհը դպրոցում ներառական եւ հանրակրթական հոսքերի սաներն անցնում են միասին։ Դպրոցում կրթության առաջադիմության հետ մեկտեղ հիմնական քարոզը հանդուրժողականությունն է, սերն ու հոգացությունը դիմացինի հանդեպ։ Այդ թեմայով են միջոցառումները, ցուցահանդեսներն ու նույնիսկ ցուցադրվող մուլտֆիլմերը։ Նույն մեծություն սերն է թեվազում, ու պիտի ասեմ հետեւյալը. ներառական կրթություն կազմակերպել նշանակում է ավելի հումանիզացնել դպրոցը։ Դպրոցում 1100 աշակերտ է սովորում, 120-ը ներառական բաժնում։ Յուրաքանչյուր երեխա հոգեբանի եւ լոգոպեդի օգնությամբ սովորում է բացահայտել աշխարհն ու իրեն, անհատական դասընթացներից բացի, թե միջոցառումներում եւ թե դասապատրաստման այլ փուլերում միասին են աշխատում։ Աշխատում են ինչպես սովորական մեր աշակերտներ, այնպես էլ ներառված աշակերտներն են աշխատում մեր օգնությամբ իհարկե։ Դպրոցի տնօրենի ամենամեծ հպարտությունը իր սաների կրթության ոլորտում ունեցած ձեռքբերումներն են։ Ամենաթարմը Աստղիկինն է, ով պարտադիր մասնակցում է օլիմպիադաների բոլոր առարկաներից։ Հայոց լեզու և ռուսաց լեզու առարկաներից հասել եմ հանրապետական փուլ և ռուսաց լեզու առարկայից բերել եմ երկրորդ կարգի դիպլոմ։ Ապրիլյան պատերազմական շրջանում դպրոցը ոչ միայն տվեց, նաև ընդունեց աշակերտի փոքրիկ Սոֆին, ով շատ է սիրում մաթեմատիկա և իր նոր ընկերներին։ Երբ երեխան Մադախիսից եկավ, մենք ապի ջերմության մեջ նրան պահեցինք, սեր տվեցինք, աշխատեցինք չխոսել այդ դեպքերից, օրերից, որովհետև երեխան մի քիչ տագնապած էր, սակայն շատ կարճ ժամանակահատվածում նա ադապտացվեց իրավիճակին, սիրեց իր քաղաքը, ինքը Գյումրեցի էր, հայրը ուղղակի զինվորական է, այնտեղ են եղել, հայրը հիմա էլ հերոսաբար այնտեղ է։ Քչախոս ու համես Սոֆին Մատաղիսի իրենց տան ու դպրոցի մասին խոսել չի ցանկանում, բոլորից շատ կարոտում է իրենց տունն ու հայրենիքի սահմանները պահող իր հրամանատար հայրիկին։ Ուզում եմ խաղաղություն լինի ու հայրիկն է վերադառնա մեր մոտ։ Դպրոցում ամենուր սերմանում են հանդուրժողականություն ամեն ինչում, բայց ոչ հայրենիքի սահմանների պաշտպանության հարցում։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Առաջին ալիք։